Հենց խոսում ենք, իրար հետ լեզու ենք թռչում, մեկ էլ էսի խոսքի մեջ ինձ ասում է ապեր։ Ինչ կլես։ Դոշերից հավաքել եմ, ասում եմ, դու գիտես արա, որ ոչ մեկ իրավունք չունի իմ այդ ապերով խոսա։ Սկսում է հակաճառելից։ Վաբշե ֆազերը սկսում է, դոշերից հավաքեցի, որ գլխեմ։ Բա հետո։ Հետո պապան մտավ զալ, ասեց, քերուդ հետ ինչ ես կռիվանում, տենց էլի։ Ֆանտաստիկ անախորժ իրավիճակի մեջ էր էլի աղբերս։ Այդտենց դեպքերի մեծ էլ ա եղել։ Դպրոցից տուն եմ գնում, պապան ասում է բա հետը 4 հատ լիմոնադ բեր, 2 հատ ավոկադո, 1 է մոժոշ։ Մտնում եմ խանութ, վաճառողուն բարևում եմ, 1 էլ Տղերք ջան, բարև ձեզ։ Բարի օր։ Ճիշտն ասած մի հատ բան էի ուզում ասեի։ ասա ապեր։ Ուզում էի ասեի, որ դուք անասուն եք։ Ո՞ւս արին արի։ Իմացաք երեկվա լակոտը, որ դասարանից էր։ Ապրեմ 7-երից էր աղբերս, նոր ճշտեցի ավտարից հետնի ասացին 3 օր եկել դպրոց։ Ոնց չկարացանք բռնեինք դրան։ Ապրեմ։ Տղեկ, Դու գիտես մենք քեզ հիմա ոնց ենք ծեծելու, այ լանգետ։ տղեկ, դուք անասուն եք։ Ասում ես անասուն ենք, հա? Չնայած որ խորանում եմ, անասուն ենք։ Որտեղ մենակ անասունները քեզ կարան իմանես տփեն, որ դաժե մազերը ցավա։ Խնդրում եմ էլի մի քիչ ժամանակ տվեք, ես ամեն ինչ կբացատրեմ։ Դու գիտես ինչ ես արել, արա։ Այս 2 օրը մտնում ես դասան անտեղի վիրավորում փախնում ես։ Դե բացատրություն չունի։ Ունի ոնց չունի։ Ապա լավ, թող։ Ունես 30 վայրկյան ժամանակ, խոսա։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ տեղափոխվեցի ես դպրոց։ Հին դպրոցս մեր տան կողմն էր, ոտքով գնում գալիս էի։ Իսկ ես դպրոցը մեր տնից 10 կիլոմետր հեռու է։ Բա այդ ինչ կապ ունի մեզ անասուն ասելու հետ։ Հիմա բացատրեմ։ Մաման ինձ ամեն օր 300 դրամ փող է տալի, որ գամ դպրոց հետ գնամ։ Գալուց 150-ը տալիս եմ ավտոբուսին։ Հետո տես դասի կեսից սոված անում եմ, գնում եմ բուֆետ, 150-ը ընդեղ եմ ծախսում։ Հետո ստիպված ոտքով եմ գնում տուն։ Հետո Հետո որ ոտքով եմ գնում 4 ժամ է տևում, բայց որ ձեզ անասուն եմ ասում, ստիպված վազելով կես ժամում հասնում եմ։ լավ։ Բա մենք քո այդ հիմա ինչ անենք։ Օգնեք տուն ասեմ, այ անասունն է։ Emoji, emoji.